Ցրտի վրա աստծո մարդկանց ճանապարհները այլ են, նեղություններով, տառապանքներով։ Մենք շատերս չենք սպասում, թե ինչ կարող անել աստված, չէ՞։ Մեզ որևէ մեկից չի հետաքրքրում մարդու անցյալ կյանքը։ Մի եղբայր ասում էր, այսօրվա անհավատը վաղվա մեր եղբայրն է։ Աստծո միգծած ճանապարհ, որը որ մեր սրտին այդքան էլ հաճելի չէ, սիրելիներ, հայեր գիտեն, որ քրիշնայական են, հայեր գիտեն, որ մուսուլմանություն են ընդունել, և դա շատ ցավալի փաստ է, սիրելիներ։ Այսօրվա խոսքը կոչվում է Աստծո տունը, և մենք նոր երկնքի և նոր երկրին ենք սպասում։ Այս երկրի վրա քրիստոնյա մարդը պանդուխտ է։ Եթե դու մեղացել ես քո հովիվից, սիրելիս, նա մարդ է, նիրիր նրա։ Եվ Հակոբը ստիպված էր իր հոր տնից գնալու։ Եթե մենք մի փոքր ետ գնանք, Խարանը այն վայրն էր, որտեղից դուրս եկավ Աբրահամը։ Եվ նախանձախնդիր ենք մեր ազգի համար, և ուզում ենք, որ բոլորը դարձիկան սիրելիներ։ Եվ երազ տեսավ, և ահա մի սանդուղք էր դրված։ Տերը ասում է, ես քեզ չեմ թողնելու, մինչև ին Աստծո չանեմ քո հետ։ Եվ Հակոբը զարթնեց քնից, հալելույա։ Այսօր Աստված ուզում է, որ մենք զարթնենք քնից։ Եթե որևէ մեկի նկատմամբ հակակրանք ունեք, ազատվել է ձեզ պետությունից։ Մի պրպտի, մի քննի, մի գնա, այսօր շատերն են ինձ ասում, այդ դու ոնց ես Աստծո խոսքում։ Հա, բայց Աստծո խոսքը չեմ խոսում, չէ՞, իմ խոսքը չեմ խոսում։ Իրավի դերն այստեղ է, և ես չգիտեի։ Երբ որ դու տեսնում ես տիրոշ ներկայությունը, առաջինը, որ կատարում է քեզ, դու ինչ ես անում, վախենում ես։ Ինչ ահավոր է այստեղը։ Սա ուրիշ բան չէ, քան Աստծո տունը։ Ուրիշ բան չէ, սա լոկմարկային հավաքատեղի չէ։ Սա Աստծո տունն է, Աստծո եկեղեցին։ Սա երկնքի դուռն է։ Հիսուսն ասաց, ես եմ դուռը։ Հիսուսը գլուխն է, եկեղեցին իր մահը։